Doktor uzmen darasner veratashnas. Yes uzmen et hartsin im apadasxanel yev trants dog miankam mish ay chkhosan kravas. Yes ari yegel la mamlo haydararne im anim ves pergunem. Ovor amortsagvi ho zichelu drakrukh chartelven drakasnelven. Yes sa Կան շատ մարդիկ, որոնք դա կատարելու են։ Անցանք առաջ, այլ չենք խոսում ազնագրված տարածքների մասին։ Ժիրայր Սեֆիլյանն այսօր ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում է։ Այս միտքը տարբեր ձևակերպումներով Սեֆիլյանը պարբերաբար կրկնել է շուրջ 13 տարի։ 2006 թվականի դեկտեմբերի 2-ին հայ կամավորականների համախմբում նախաձեռնության համաժողովում Սեֆիլյանի խոսքերը որևէ մեկի համար անկասկած անակնկալ չէին, առավել ևս Հայաստանի իշխանությունների համար։ Սա իհարկե հարցի մյուս կողմն է։ Ով է Ժիրայր Սեֆիլյանը, ինչու է նա իրեն նման հայտարարությունների իրավունք վերապահում։ Պարզապես նա ունի այդ իրավունքը, վաստակել է իր ապրած կյանքով։ Ժիրայր Սեֆիլյանը ծնվել է 1967 թվականին Բեյրութում։ Լիբանանի քաղաքացիական կռիվների ընթացքում պատանի հասակից մասնակցել է հայկական թաղամասերի պաշտպանությանը։ Արցախյան պայքարին մասնակցելու նպատակով 90 թվականին եկել է հայրենիք։ Որպես զինվորական մարզիչ 1990 թվականից մասնակցել է Հայաստանի տարբեր շրջանների ինքնապաշտպանական խմբերի կազմավորմանը։ 91 թվականին որպես ջոկատի հրամանատար մասնակցել է Արցախի մի շարք շրջանների բնակավայրերի պաշտպանությանը։ 1992 թվականին դաշնակցական մարտական խմբերի հիմքերի վրա ձևավորվեց Արցախի բանակի առաջին վաշտերից մեկը, որի հիման վրա ամիսներ անց ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանական բանակի Շուշիի առանձնակի գումարտակը։ Պատերազմի ամբողջ ընթացքում այս զորամասի հրամանատարը եղել է Ժիրայր Սեֆիլյանը։ Նրա ղեկավարությամբ զորամասի ստորաբաժանումները մասնակցել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բոլոր շրջանների՝ Շուշիի, Քաշաթաղի, Մարտակերտի, Ասկերանի, Մարտունի, Հադրութի, Արաքսի ափամերձ շրջանների և Աղդամի ազատագրման ու պաշտպանությանը։ Ամբողջ պատերազմի ընթացքում Շուշիի գումարտակում ծառայել են շուրջ 1600 կամավորական, նրանցից 56-ը զոհվել են, շուրջ 200-ը վիրավորվել, 37-ը պարգևատրվել առաջին և երկրորդ աստիճանի մարտական խաչ շքանշաններով, շուրջ 350-ը մարտական մեդալներով։ Արցախյան ազատամարտին մասնակցած շուրջ 100 թուրքահայերից 65-ը այս գումարտակի մարտիկներն էին։ Պատերազմից հետո Սեֆիլյանը 1997-98 թվականներին եղել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի 6-րդ պաշտպանական շրջանի հրամանատարը։ Պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, մարտական մեդալներով, կառավարական այլ պարգևներով, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փոխգնդապետը։ 2001 թվականից Ժիրայր Սեֆիլյանը համակարգում է ազատագրված տարածքների պաշտպանություն հասարակական նախաձեռնությունը, որը խիստ քննադատության է ենթարկում իշխանությունների պատվողական կեցվածքը Ղարաբաղյան կարգավորման հարցում, մասնավորապես տարածքները զիջելու պատրաստակամությունը։ 2006 թվականին նրա նախաձեռնությամբ հիմնադրվել է Արաքս քուրդ վերաբնակեցման և զարգացման հիմնադրամը, որի շնորհանդեսը տեղի ունեցավ 2006 թվականի դեկտեմբերի 12-ին, նրա ձերբակալությունից ուղիղ 3 օր անց։ Հիմնադրամի գլխավոր առաքելություններն են Արցախի դեռևս ամայի տարածքների բնակեցում և իր հայրենի հողում ջավախկահայության ամրացում։ Սեֆիլյանի նախաձեռնությամբ տպագրվում է ազատագրում ազգային քաղաքական պարբերականը։ Արդեն 16 տարի է Ժիրայր Սեֆիլյանը բնակվում է հայրենիքում, ամուսնացած է, ունի 2 որդի։ Առանց ամպագորգոր բարերի միայն Սեֆիլյանի կենսագրությունը վկայում է, որ նա մարդ է, որը չի կարող անտարբեր լինել իր հայրենիքի նկատմամբ և վաստակել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելու իրավունքը, այսինքն իր քաղաքացիությունը նաև թղթի վրա ամրագրելու փաստը։ 2003-2006 թվականներին Հայաստանի Հանրապետության նախագահին ուղղված Սեֆիլյանի դիմումները իրեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն շնորհելու մասին մերժվել է առանց որևէ հիմնավորման։
Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ միայն տարիներ շարունակ մերժեցին Սեֆիլյանի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու մասին դիմումները, այլև որոշեցին վերջնականապես մեկուսացնել նրան։ 2006 թվականի դեկտեմբերի 9-ին ազգային անվտանգության ծառայության զինված աշխատակիցները դիմակներով Երևան քաղաքի կենտրոնում իր կնոջ ներկայությամբ ձերբակալեցին Ժիրել Սեֆիլյանին։ Նրան մեղադրանք առաջադրվեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածով, պետական իշխանությունը բռնությամբ զավթելու կոչեր անելու համար, այսինքն ազատագրված տարածքների հանձնելուն դեմ յուրաքանչյուր հայտարարություն մեր իշխանություններն ընկալում են իբրև իշխանությունը բռնությամբ զավթելու վտանգ, ավելի ստույգ՝ իրենց իշխանությունը կորցնելու վտանգ։ Սեֆիլյանն ամենևին իշխանությունը զավթելու նպատակ չունի և չուներ։ Նորաստեղց հայ կամավորականների համախմբման նպատակը ոչ թե իշխանությունը զավթելն է, այլ երկրում անօրինականությունները, դավաճանությունները, այդ թվում ընտրությունները կեղծելու միջոցով մայիսի 12-ի խորհրդանի ընտրություններում ներկայիս իշխանությունների վերարտադրությունը կանխելը։ Այս առումով Սեֆիլյանը փորձում էր համախմբել մարդկանց, որոնք իրենց ձայնը չէին պատրաստվում վաճառել տուկիցելի, կարտոֆիլի սերմացուի կամ ինչպես նախկինում 1 կիլոգրամ բրնձի կամ շաքարավազի դիմաց։ Հայ կամավորական ասելով, մենք չենք հասկանում միայն բազարի մասնագից, ես նույնպես ուզում եմ ընդգծել դա, որովհետև կորձ այդպես ենք մենք սկսել, միայն բազարի մասնագիտներով չէ, որ մենք սկսել ենք, այստեղ մենք ուզում եմ անգերտանալ ասելու համար, որ բազարի մասնագիտների մեծ մասն էլ չպաղտապարեցոր մեզ պետք չեն, սա ես ամենայն ցավով եմ ասում, բայց այդպես է, այսինքն բազարի մասնագիտների որակական հատկանիշները մեզ այսօր չի պատարարի, որ մենք այս պատերազմը կարողանանք հաղթել։ Մենք այսօր շատ ավելի լուրջ, դժվար խնդրի առաջ ենք կանգնած, ուստի մեզ շատ, մեր որակը շատ ավելի բարձր պետք է լինի, քան 14 տարի առաջ, որ էր։ Ուրեմն մենք պետք է շեշտը դնենք մեր կազմակերպելու վրա, այստեղ բարբերաբար ելույթների ընթացքում հայտնեցին, որ ինչ անենք, հերիք կա, եկեք միջոցներում խտրականություն չտնենք, ես համացայն եմ, յուրոք չտնենք, բայց եկեք նախ կազմակերպենք։ Այս 14 տարին, որ մեր երկիրը այս վիճակի մեր պատճառը մեկն է, որևէ դեռ չկա մի կազմակերպված ուժ, որը ըստ էության առաջնորդվում է ազգային գաղափարներով, ազգային արժեքներով, այդպիսի ուժ գոյություն չունի, կազմակերպված ուժ այդպիսի գոյություն չունի, այդպիսի անհատներ կան, մեր խնդիրն է այդ մարդկանց գտնելը, համախմբելը և կազմակերպելը անմիջապես։ Մենք կազմակերպել չենք պատկերացնում առանց կարգապահության։ Այսօր մենք նույնպես պետք է հասնենք այդ նույն հոգեվիճակին, բոլորս պետք է հասնենք նրան, որ գանգնենք շարքի, եթե այդ հոգեվիճակին մենք չհասնանք, ոչ մի գործ առաջ չի գնալու։ Երկիրն այս վիճակին հասցնելու համար Ժիրել Սեֆիլյանը հավասարապես մեղադրում էր թե իշխանություններին և թե ընդդիմությանը։ Մենք որպես ազգ անշուշտ ճրական գոմեր շատ ունենք, հատսական գոմերը երևի շատ ունենք, դրանցից է այն, որ բոլորս շատ ենք սիրում մեր անձնական մեր դունը, մեր սեփական դունը, փոքրիկ տան մասին է խոսքը, մեր ընտանիքը, վերածում ենք մեր ամրոցի, մեր դունը մեր ամրոցն է, երկրին համոզմամբ սա շատ մեծ վնաս է հասցնում մեր ազգային լուրջ խնդիրները լուծելու համար։ Ժամանակ եկել է, որ մենք համարենք մեր տունը, մեծ տունը, խոսքը գնում է հայրենի տան մասին։ Այսինքն մենք միջև այս ժամանակ, որ չենք գիտակցում, որ մեծ տան համարը, եթե զողողություններ չենք անելու, որ մեծ տունը կառուցենք, փոքր տունը բահմանելը, բաշխանելը անիմաստ է։